Ինչպես արդեն տեղեկացրել են 3 միացյալ նահանգներում, լույս աշխարհը եկել երկչոյի Սիրուշոյի և Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի որդու Լևոնի դուստրը։ Այդ առիթով Լևոնի ընկերներից մեկը Գրիգոր Հարությունյանը Facebook-յան իր էջում գրառում էր կատարել, որտեղ շնորհավորել էր ընկերոջը, նշելով, որ երեխային անվանակոչել են Բելլա։ Սակայն Սիրուշոն հերքել է լուրը նա տեսանյութ է հրապարակել, որում բացատրում է, թե ինչպես են ընտրել երեխայի անունը՝ Զաբել, երկու տատիկների անունների տառերի միացումը։ Սիրուշոն և Լևոնը ունեն երկու որդի՝ Ռոբերտը և Միքայելը, զույգը վերջերս էր հայտնել երրորդ երեխայի լույս աշխարհ գալու մասին։ Նշենք նաև, որ Սիրուշոյի և Լևոնի երկու որդիները ծնվել են միացյալ նահանգներում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեր լուրերից։ Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի, գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։